Վարչապետի կոչին հետևելով առանց մեկ վայրկյան մտածելու տանից հակտվել եմ ու դուրս եմ եկել։ Երբ որ 3 միլիոնը 90 միլիոնի դեմ ակրվում, ուրեմն արդեն ախտել եք։ Բավականին շատ գործեր ունեմ, շուտ գնանք, ավարտենք ու հետ գնանք։ Ահա այսպես գործնական, առանց երկար բարակ մտածելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի կոչին արձագանքած երիտասարդները գիշերը մեկնեցին ճակատ, նրանց թիվը վստահաբար կավելանա, իսկ պատերազմի 10-րդ օրը բացվում է Արցախի նախագահի գրառմամբ։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմական հերթական օրն ամփոփում են առաջնագծում ունեցած կայուն հաջողությամբ։ Պաշտպանության բանակն իր առջև դրված մարտական խնդիրը իրականացրել է փայլուն և այս պահին ևս հաջողությամբ դիմագրավում է թշնամու բոլոր ոտնձգություններին, թե օդում, թե ցամաքում, պատճառելով նրան զինտեխնիկայի և կենդանի ուժի զգալի կորուստներ։ Թերևս դա է եղել պատճառը, որ Ադրբեջանի ահաբեկչական բանակը Սմերջ կայանքից ավելի քան 100 հրթիր է արձակել մայրաքաղաք Ստեփանակերտի ուղությամբ, սակայն բարեբախտաբար մեծ կորուստներ չեն եղել։ Մի քանի օրվա մեջ սփյուռքահայության հանգանակությունը արդեն կազմել է 50 միլիոն եվրո։ Շնորհակալ եմ բոլոր ցուցաբերվող աջակցության համար և հորդորս է շարունակել դրամահավաքը, քանի որ պատերազմից ու ամենակարևորը սպասվող առաջիկա հաղթանակից հետո պետք է արագ կերպով վերականգնենք ավերակները և շարունակենք ծաղկեցնել համայն հայության հպարտությունն իր մեջ մարմնավորած Արցախաշխարը։ Արցախյան սահմանից, որն արդեն 10 օր է դարձել ռազմաճակատ, լավ ու վատ լուրերը միախառնված են հասնում։ Բարի լույսն էլ արդեն այսպես է հնչում։ Գեցե հայ ժողովրդի հավաքական կամքն ու զորությունը, որի արչև շատ շուտով խոնարհվելու է թուրք-ադրբեջանական ջախջախված տանդեմը։ Մենք ամուր ենք, ուժեղ եւ հզոր։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում մարտական գործողություններն անհապաղ դադարեցնելու վերաբերյալ միջազգային հանրության բազմաթիվ կոչերից հետո գիշերը սահմանին համեմատաբար հանգիստ է անցել։ Հետագա սերացումների դեպքում ամբողջ պատասխանատվությունը կրելու է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ 19 զոհ և 80 վիրավոր խաղաղ բնակիչներից ամբողջ Ստեփանակերտը բեկորների մեջ է։ Արգելված զինատեսակներով հարվածել են քաղաքային ենթակառուցվածքներին և բնակելի շենքերին։ Չի բացառվում, որ հարված են նաև հիվանդանոցին, փաստեց առողջապահության նախարարը։ Անգամ այդ դեպքում ունեն այլ ընտրանքային տարբերակներ։ Հիմա բժշկական համայնքն ապահովված է ամեն ինչով, մատակարարումները կատարվում են անխափան, կգործի նաև թեժգից, անհրաժեշտ ինֆորմացիա տրամադրելու համար։ Վիրավորումների ճնշող մեծամասնությունը 100%-ին ձգտող, կարելի այսպես ասել, ականապայթյունային վիրավորումներ են, ոչ հրազենային, որովհետև հաստացի այս պատերազմը այնպես է ստացել, որ օդային կամ հրետանային կամ թրչող անոթաչու սարքերով պատերազմը և մեր վիրավորների ասացի ճնշող մեծամասնությունը ականապայթյունային են, մարմնի մեջ բազմաթիվ բեկորներով։ Ոչ խնդրելու, ոչ էլ աղերսելու ենք զինադադար։ Պատերազմը սկսել են, մարտահրավերն ընդունված է։ Այս պատերազմը ուղեղի և գրագետ մարտ վարելու պատերազմ է։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը նկատեց, թիկունքում թե Հայաստանի և թե Արցախի քաղաքական կայունությունը նպաստում են հաղթանակներին։ Այսօր Հայաստան աշխարհում կա մեկ կուսակցություն, որը ունի 10 միլիոն բնակչություն։ Դա Հայաստանի ժողովրդի կուսակցությունն է։ Այն ծրագիրը, որը դրված էր Իլհամ Ալիևի առջև, շատ կար ժամանակամիջոցում, թե ԽՄ Ստեփանակերտում կամ Շուշիում, միջազգային հանրությունը տեսա, որ դա ձախողվել է։ Հետևաբար ձախողվել է, նա պիտի հեռանա։ Ինչով բացատրել անցած գիշերվա համեմատական լրությունը, հարցնում են Թովմասյանին։ Եղանակն էլ այստեղ իրեն, եղանակն էլ բարենպաստ չի ռազմական գործողություններ կամ հեռահարհարվածներ հասցնելու առումով, բայց նաև տեղեկացեք, որ Ռուսաստանի Դաշնությունում արդեն չէ փորձում են սեղանի շուրջ նստեցնել Հայաստանի Հանրապետության արտգործնախարարին, Ադրբեջանի Հանրապետության արտգործնախարարին, նաև հնարավոր է, որ շատ արագ նաև պաշտպանության նախարարները սեղանի շուրջ նստեն, գուցե նաև դա։ Մինչ Ստեփանակերտը հրթիռակոծվում է միջազգային նորմերով արգելված զինատեսակներով, բնակիչներից շատերի համար ժամանակը կանգի առել ապաստարաններում։ Գտել են ինչ-որ տեղ նկուղում մոռացված նավթի լամպերը, թթուն, խաշել են կարտոֆիլ, մտքում աղոթում են առաջնագծում կռվողների համար և սպասում։ Ապաստարանների լռության մեջ հրթիռների զարկերը անիրական հեռու են։
թող մեր ժողովրդն էլ չմտածի ոչ մի բանի համար։ Հաղթանակը մեր հետ է։ Պատերազմը մի քանի ճակատով է շարունակվում, դիվանագիտական ճակատը ևս իր բաժին պայքարն է մղում։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն տարածեց ուղղված միջազգային կառույցներին. Ստեփանակերտը, Շուշին, Մարտակերտը, Մարտունին, Հադրութը եւ Հանրապետության այլ բնակավայրեր գտնվում են հրթիռառմբային զանգվածային հարձակումների տակ։ Կոչ են կանում համապատասխան երկրների կառավարություններին դադարեցնել վտարյալ պետությունների եւ միջազգային ահաբեկչության կողմից Արցախի դեմ իրականացվող ագրեսիայի սնուցումը, դադարեցնել զենքի մատակարարումը հանցավոր երակողմ դաշինքին, ինչպես նաեւ չտրամադրել իրենց տարածքն ու օթային տարածությունը Ադրբեջան եւ Թուրքիա ռազմական մատակարարումներ իրականացնելու համար։ Եվս մեկ անգամ կոչ են կանում միջազգային հանրությանը ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, ինչը թույլ կտա վերացնել Արցախի ժողովրդի գլխին կախված էքզիստենցիալ վտանգը, վերջ տալ Արցախի դեմ անմարդկային ագրեսիային եւ վերականգնել երկարաժամկետ խաղաղությունն ու կայունությունը հարավային Կովկասի տարածաշրջանում։ Իսկ ռազմաճակատում ամեն օր հերոսանում են, նրանց անօրինակ սխրանքների մասին պատմությունները դեռ երկար կլսենք։ Հոկտեմբերի 2-ին Պաշտպանության բանակի Պաշտպանության գոտու ուղղությամբ հակառակորդի հարձակման ժամանակ Մարտկոցի հրամանատար կապիտան Գեղամ Մարտիկի Մարտիրոսյանը, ճիշտ գնահատելով իրավիճակն ու գրոհի ուղղությունը, անվրեպ կրակոցով խոցել է հակառակորդի 7 տանկ, ստիպելով վերջիններիս խուճապահար նահանջել։ Հոկտեմբերի 2-ին Պաշտպանության բանակի Պաշտպանության գոտու հատվածում հակառակորդի հարձակման ժամանակ ջոկի հրամանատար կրտսեր սերժանտ Սահակ Վրեժի Մխիթարյանը խոցել է 2 տանկ, իսկ նույն ջոկի կրտսեր Սերժանտ Աշոտ Եսայու Եսայանը խոցել է 2 տանկ եւ 2 անվավոր տեխնիկա։ Զինծառայողների դիպուկ կրակոցները խուճապի են մատնել հակառակորդին եւ ստիպել հրաժարվել առաջխաղացումից։ Հոկտեմբերի 2-ին Պաշտպանության բանակի Պաշտպանության գոտու հատվածում հակառակորդի հարձակման ժամանակ մայոր Հայասեր Կամոյի Դալաքյանը խոցել է տանկային Շարասյան արչևից գրոհող 2 տանկ եւ հանկարծակի բերելով հակառակորդին խոչընդոտել է վերջինիս տանկային ստորաբաժանման առաջխաղացումը։ Քիչ ավելի ուշ նախարարության մամուլի խոսնակը հայտարարեց, վերջին օրերին տարբեր առևտրային կազմակերպություններ եւ անհատներ պաշտպանության նախարարության կարիքների համար ֆինանսական միջոցներ են հավաքում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը որևէ առևտրային ընկերության կամ անհատի չի պատվիրակել զբաղվելու նման գործունեությամբ։ Բոլոր ֆինանսական միջոցները, որոնք հավաքագրվում են մեր հայրենակիցների կողմից, պետք է ուղղվեն բացառապես երկու հասցեով՝ Հայաստան համահայկական հիմնադրամ և Զինծառայողների ապահովագրության հիմնադրամ։ Կեսօրին Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը գրեց, թե ադրբեջանական կողմը շարունակում է կեղծ տեղեկություններ տարածել, իբր հայկական զինված ուժերը հրետակոծում են ադրբեջանի խաղաղ բնակավայրերը։ Հայտարարում ենք, որ Ադրբեջանի ուղղությամբ որևէ զինատեսակից կրակ չի վարվել։ Միևնույն ժամանակ ակնհայտ է, որ պաշտոնական Բաքվի այս ապատեղեկատվությունը միտված է մարտական գործողությունների վերսկսման համար քարոշչական հող նախապատրաստելուն, անտեսելով միջազգային հանրության, մասնավորապես համանախագահ երկրների մարտական գործողությունների անհապաղ դադարեցման մասին հայտարարությունները։ Ավելի ուշ պաշտպանության նախարարությունը հայտնեց թեժգծի հեռախոսահամարը 128։ Բացի այդ տեղեկացրեց, գործում է զինված ուժերի գլխավոր շտաբի վստահության գիծը։ Արցախ, վերջին առաջնագիծ, Արցախի տեղեկատվական կենտրոնը ներկայացրեց հիմնական ու միջազգային հանրությանն ուղված անգլերեն փաստագրական ֆիլմ՝ «Մեր օրերի պատմության» Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի պատճառների, նպատակների եւ ռիսկերի մասին։ Իսկ իրավիճակը Արցախում շարունակում է մնալ կայուն լարված։ Պաշտպանության բանակը բոլոր ուղություններով նոր կորուստներ է պատճառում թշնամու ահաբեկչական զորամիավորումներին, դիրքային որոշակի հաջողություններ ունենք։ Օրվա երկրորդ կեսին Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը գրեց. «Բարի գալուստ, դժողք, Արցախի Պաշտպանության բանակի տեղեկություններով կեսօրին մոտ Ադրբեջանի զինված ուժերը մարտադաշտ են նետել ռեզերվային ուժեր եւ մեծականակ ռազմական տեխնիկա, տանկեր եւ հրետանի. Լայնամասշտաբ հարձակում են սկսել Արցախի եւ Ադրբեջանի միջև շփման գծի հարավային ուղությամբ. Հակառակորդի կողմից անտեսվում է նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքի անվտանգությունը. մեթոդաբար եւ շարունակաբար ոչնչացվում են հակառակորդի մեծաթիվ կարողություններ»։
Այս գործողությունը տեղի է ունենում Թուրքիայի արտգործնախարարի Բաքու այցի ընթացքում և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարների հայտարարությունից ժամեր անց։ Արցախի պաշտպանության բանակի կողմից գործի են դրվել անհրաժեշտ բոլոր միջոցները հարձակումը հետ շպրտելու համար։ Հետևանքների ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ժամը 17-ին մոտ հակառակորդը սկսեց կրկին հրթիռակոծել Ստեփանակերտը։ Վահրամ Պողոսյանը գրեց, պաշտպանության բանակի հուշկու հարվածների արդյունքում թշնամին ունի կենթանի ուժի և զինտեխնիկայի զգալի կորուստ։ Ժամեր առաջ առաջնագծի հարավային թևով ձեռնարկած լայնամասշտաբ գրոհը վերջին ապարդյուն փորձերն են ինչ-որ արդյունքի հասնելու համար։ Մեկ է, Ստեփանակերտը հրթիռակոծելով ոչինչի չեք հասնի։ Միևնույնն է, հաղթելու ենք։ Ահաբեկիչներ, մի բան հասկացեք։ Ինչքան էլ մեր ձարակցյան դաշտերը հարթավայր են, միևնույն է, մեր տղերքը լեռների արծիվներ են, սողունը արծիվ չի կարող հաղթել։ Դրան կհետևի պաշտպանության բանակի համաչափ պատասխանն ընդամենը րոպեների հարց է, բայց որ խաղաղ բնակչությանը նորից թիրախավորելով թշնամին հասկացնել է տալիս, որ առաջնագծում վիճակ չունի, դա միանշանակ ստուգված փաստ է։ Կարևորելով տարածաշրջանային անվտանգությունը, տարածաշրջանային պետությունների միջև համագործակցությունը և պայքարը միջազգային ահաբեկչության դեմ, դիմում ենք Իրանի Իսլամական Հանրապետությանը, ստեղծելու համատեղ աշխատանքային խումբ, Արցախի և Իրանի հարակից շրջաններ ներթափանցած միջազգային ահաբեկիչներին հայտնաբերելու և նրանց չեզոքացումը համակարգելու համար, որոնք փաստացի սպառնում են երկու պետությունների շահերին, տարածաշրջանային անվտանգությանը, խաղաղությանը և երկու պետությունների տարածքային ամբողջականությունը։ Ահա հրթիռակոծված Ստեփանակերտի կադրերը, այսպիսին է փաստորեն անզոր հուսահատության կերպարանքը։ Ավելի ուշ Արցախի նախագահի մամուլի խոսնակը հետևյալ գրառումն արեց. Քանի որ հրապարակումներից տակ շատ են գրում, որ մենք էլ պետք է թիրախավորենք ադրբեջանական խաղաղ բնակչությանը, միանգամից ասեմ, որ բացառված է նման քայլի դիմենք։ Մի պարզ պատճառով, որովհետև մենք թուրք չենք, բայց գիտենք ոնց կարելի է ջարդել նրանց ահաբեկչական բանակին։ Իսկ մեր կողմից այն հրթիռային հարվածները, որ հասցվում են խոշոր քաղաքներում տեղակայված թշնամու ռազմական օբյեկտներին, դեռ հրապարակման ենթակա չեն։ Պատերազմից հետո, եթե կուզեք, մի ամբողջ սերիալ կցուցադրենք։ Ընդհանրապես կարող եմ ավելացնել, որ դրանց հետևանքով ոչ միայն վնասազերծվել են թշնամու ռեզերվային մեծականակ ուժեր, այլև արդեն 2 օր է դեպի Բաքու ձգվող մայրուղիներում մեծածավալ խցանումներ են։ Վերջում էլ ավելացրել էր, հուսով եմ չեք ենթադրում, որ դեպի ճակատ են գալիս։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։